Ուրախությամբ պետք է նշեմ, որ առևտրի ոլորտում եւ ինչպես նաեւ տնտեսական ծրագրերում դինամիկ զարգացում է արձանագրվում, հատկապես զբոսաշրջության ոլորտում, մշակութային ծրագրում։ Մենք պայմանավորվել ենք, որպեսզի լավագույնս օգտագործենք երկու երկրների հարաբերություններում, առավելագույնս օգտագործենք այն պոտենցիալը, որը առկա է հարաբերություններում։ Իրանը եւ Հայաստանը պատրաստ են պայմաններ ստեղծել տրանզիտի ոլորտում եւ ինչ ուրեմն բեռնափոխադրում, իրանական բեռնափոխադրումները դեպի Սև ծով եւ ինչպես նաեւ իրանական բեռնատարների փոխադրումը դեպի ուրեմն Պարսից ծոց, Հնդկաստան եւ Օման դյուրացվեն։ Մենք ինչպես նաև հիանալի զրույց ենք ունեցել Արաքս գետի վրա եւս նոր կամուրջ կառուցելու վերաբերյալ բեռնափոխադրումներ դյուրացնելու համար։ Մենք ինչպես նաև միջազգային հարթակներում մեր համագործակցությունը շարունակելու ուղղությամբ եւ աջակցումը միմյանց դիրքորոշումներին պայմանավորվել ենք այդ ուղղությամբ եւ ընդգծել։ Եւ ինչպես նաև շատ կարևորում է մշակութային եւ ժողովրդի միջև կապերը բարձր են գնահատում եւ մենք վճռական ենք, որպեսզի այդ հարաբերությունները զարգացնենք եւ նաև օգտագործել հնարավոր պոտենցիալները մյուս ոլորտներում հարաբերությունները զարգանան։ Մենք գտնում ենք, որ երկու երկրներում առկա են պոտենցիալներ, որոնք օգտագործված չեն, ուղղակի պետք է դրանք վերհանել եւ դրանք օգտագործել։ Եւ մենք Իրանի Իսլամական Հանրապետությունը իր աջակցությունն է հայտնել Հայաստանի վարչապետի կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ ծրագիրի նկատմամբ եւ գտնում ենք, որ մեծ հնարավորություններ կստեղծի երկու երկրների հարաբերությունները զարգացնելու համար։ Մենք հիմա գտնում ենք այն կետում, որ կարող ենք հայտարարել, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը բազմազանություն ունեն հարաբերությունները զարգացնելու համար եւ դա փաստորեն դինամիկ զարգանում են մեր հարաբերությունները։ Ես պետք է պարոն Միրզոյանից շնորհակալություն հայտնեմ, որ իմ հեղինակած գիրքը, թարգմանված գիրքը կարդացել եւ նախաբան է պատրաստել նրա համար։ Եվ այն հրատարակվել է Հայաստանում հայերեն լեզվով եւ համոզված եմ, սա կլինի փոքրիկ քայլ երկու երկրների հարաբերությունը եւ փոխգործակցությունը զարգացնելու համար։